Alô?
Peki çiğ havası. Ես ինչի՞ ես ուժ բացեցիք։ Գրիգոր պապ, դու ես ժամանակ գտաք գալու։ Էդես եմ զանգարել, որ գա։ Ինչ է պատահել։ Չգիտես ինչ է պատահել։ Մենք նրան ենք սպասում։ Դե մի երևելի անշի գալի։ Քո այդ ասած ոչ երևելի անձը, քո կյանքն էր ամեն օր պահում պաշտպանում, երբ նստած էիք բանտում։ Դե դա վաղուց էր, հիմա ես կորցնելու ոչինչ չունեմ։ Շախ։ Հայրիկ, խնդրում եմ, գնա ասամնային թող գա։ Հայրիկ, խնդրում եմ, գնա ասամնային թող գա։ Ինտերներ խաղա հիմա կգա։ Աննա, մաման կանչում է, գնա։ Ես ժամանակ չունեմ, լիքը բաուն եմ պարապելու։ Տղա ջան, որ գնամ, այդպես ասեմ, նորից հետ կուղարկես, ջութակը թող ու գնա։ Գնա, կգամ։ Մամ, սենյակը վերջացրիր, այդեք սկսիր անել մինչև գամ, ամբողջ հատակը պիտի լվացրի։ Համ ես ժամանակ չունեմ հավաքարություն անելու, պիտի պարապեմ։ Ես մի ամիսա, ջութակը փոշու մեջ խեղտվում ես, մի անգամ ձերքը չվերցրեցիր, հիմա հանկարծ հիշեցիր, հա ինչ-որ ջութակ։ Առաջին, քո ասած ինչ-որ ջութակը, Անտոնիո Ստրադիվարի ձերքի աշխատանքը, որը հենց ինքն է ինձ նվիրել։ Եվ երկրորդ, անցած տարվա մեր համերգին, որ ինքն էր դիրիժորը, համերգը կեսից կանգնեցրեց, ինձ բոլորի մոտ, դուրս շպրտեց, սխալ նոտա նվագելու պատճառով։ Դա համերգի ժամանակ էր, հիմա դու համերգ չես տալու, գնա։ Կապ չունի, հնարավոր է, որ ստուգի, հիմա տնից դուրս կհանի, ես գնացի։ Սպասի, սպաս, սպաս ասացի, սպաս։ Մինչև տունը չմաքրես, ջութակդ հետ չես տանա, վեցրու։ Պապի, գնացեք ուրիշտե։ Վել է։ Դանիելի ուտելու ժամն է, շուտ իրեն բեր, ես կացը միջը սարքեմ։ Տարվել ես գնա գինից վեր։ Հեկար։ Չէ, դեռ շուկայում եմ։ Աննա! Չէ, ես գնա։ Գնա, բայ ինչ տեղ ես։
հոսա, մամ։ Բանի մեջ ենց հավը տեսար, այդ մի բանլ են մորացել են։ Ինչ անշանակում մորացել են, դե նորից գնա։ Դեր պետքի խանութի հաշկինները պատրաստեմ, որ իրեն ներկայացնեմ։ Իսկ հետա պտքիր է, ես առանց, հա, ինչպես եմ հավով աղցան պատրաստելու, սուցիկի դես ետ հավե Ինչ պատկեր լինի որ, ես առանց ականջին, դու առանց պատմերի, հրաշալից ուկենք։ Մարգարիտա ջան, բարե։ Հովիկ, հազար անգամ ասեմ, ես քեզ չեմ սիրում։ Գիտեմ։ Մարգարիտա ջան, այսօր որ քնած էի, երազ տեսա։ Բորշ։ Մամ բորշ է եպել։ Մուրճն է պետք։ Ես բռնի։ Թռի բռնեմ։ Մեկ, երկուս, երեք, ընկավ։ Մարգարիտա ջան, բարև, ես ձեր ցուցակն եմ, մոռացել եք շուկայում։ Տարխոհանոց։ Հավը։ Հա։ Ապրիս։ Հա։ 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 Ինչ է անել քինի։ Ռիդերը! Ռիդերը! Ռիդերը!
Հավա։ Հավա։ Դուր ես էր։ Այսօր պիտի գա։ Հայրիկ, ես հավաքում դու բերեմ թղթերը ծրի մեզ տանիս։ Իս դիտողություն անելու փոխարեն, ավելի լավը գնա են նկարահանի ենտեղից։ Ինչու՞։ Ինքը ջազ չի սիրում։ Դա միակ բանդ է, որի համար նրան չեմ սիրում։ Ինչպես կարելի է ջազ չսիրել։ Առանց քո սիրելու էլ նրան ամբողջ քաղաքը սիրում եւ հարգում է։ Նրան չեմ սիրում։ Ինքը չէր քեզ վիրահատում, որ երրորդ հարկից ընկել էիր։ Բա պիտի վիրահատեր, ինչ պիտի աներ, որովհետեւ ես չէի ընկել, ինքն էր գցել։ Ճիշտ ասում։ Դա երբ նկարների մեջ ուրիշ վտանգավոր բան չկա։ Ինչ է։ Պապ։ Պապ չէ, հայր։ Հայր։ Էդ ինչ ես անում։ Ոչ մի բան։ Էլի մտքով ինձ դավաճանում ես, հա? Ջահել ժամարկը կարգին տղամարդեր, քանի մեծացանքը ծնդեցի։ Ես չեմ փոխվել։ Արի, կանչում են։ Ինչա, ինչա պատահել։ Ես կեղծանքը չես անել։ Որոշել եմ կեղծավորություն չանել։ Լավ է, հետո։ Այս հայտարարությունը երբ ես հասցրել նկարել։ Երկու օր առաջ, ինչի՞։ Խնդրեմ։ Ինչի՞, ինչի՞։ Չգիտես, որ ինքը դաշտային ծառիկներից սկսում է փրշտալ։ Հա, բա։ Բայց ո՞ն նկարել։ Մուսուն կապ չունի, հենց հիմա նստի ուրիշ բան նկարի։ Շատ ժամանակ չկա։ 100 անգամ ասել եմ, ես կորցնելու բան չունեմ։ Ես իմ նկարը չեմ փոխի։ Ոչինչ, թոնի անգամ էլ փրշտա։ Ես իմ պապի գրանտամակն է իրեն։ Կարդամ լսեք։ 100 անգամ լսել ենք արդեն։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Եթե քեզ ժամը ընթացքում ես նկարը չես փոխել, նկարը գնում է ախպար կը։ Ու վերջ։ Ծխախոտը գցիր։ Չգիտես որ բոքսի չեմպիոնները չեն սիրում ծխողներին։ Լրի մոռացել էի։ Չերմուղիցա։ Դուք էլ ժամանակ դա։ Չէ, ջրաչափը որտեղ է։ Հմ։ Ջրաչափը։ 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 Ես սուտ կտամ։ Ինչ ես անում այստեղ։ Ես քեզ հեռախոսով չասեցի, որ եթե զանգերից չպատասխանես կգամ ձեր տուն։ Իմ բայց ես քեզ հետ հեռախոսով չեմ խոսել։ Կարևոր չի։
Ես քեզ սիրում եմ, քեզ համար ամեն ինչի պատրաստ եմ։ Ու հիմա մենք պետք է ամեն ինչ քո ընտանիքին պատմենք, ժամանակն է։ Ընտանիքին պատմենք, բայց նրան ինչ ենք ասել։ Նրա այո, նա է գալու, նա է գալու։ Սպատվիրել դեպի Չինաստան, կամ Ճապոնիա, կամ որև է հեռավոր երկիր, այո, այո, շատ լավ է, հիմա գալիս եմ, հենց հիմա գալիս եմ, անսովոր հաճախորդ չեմ, ուղղակի նա է գալիս։ Ցույց տվեցիր ջրաչափը։ Հա, ցույց տվեցի։ Եկավ անցյալ անգամ, հիշում եք, թե ինչ կատարվեց, նա զայրացավ ու գլխի վայ, պատուհանից ինձ դուրս գցեց, երբ նա եկավ անցյալ անգամ, հիշում եք, թե ինչ կատարվեց, նա զայրացավ ու գլխի վայ, պատուհանից ինձ դուրս գցեց. Մեծ էլ որ խեղճ մարդուն երկու կիսա թղթի համար, առանց խեղճի խայտ զգալու հաշվապահից վանգ օգտացնեն, ով էտես էլ որ խեղճ մարդուն երկու կիսա թղթի համար, առանց խեղճի խայտ զգալու հաշվապահից վանգ օգտացնեն. Ձեզ չեմ կարող օգնել, վաղուց ջութակ չեմ պարապել, ու եթե նա դա իմանա, ինձ վրա խիստ կբարկանա, նա կհանի ինձ տանից դուրս, ինչպես եղավ անցյալ անգամ, երբ մի սխալ ձայնի համար ինձ ամերգեց դուր շպրտեց. Ես կորցնելու չինչ չունեմ, ես իմ ձեռքում նամակ ունեմ, որտեղ գրված է այն մասին. Bla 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 ba da da ba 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 ba. Գրա ինձ սենյակ, հիմա կգամ։ Ինչ անենք։ Դու ասա, ընտանիքի հայր, ինչ անենք։ Ես ձերինդ մի տեղ դիր։ Դաշնամուկ պակե։ Անձեր ուսիտները դերել ես, դեր։ Հա, նկարը,
Լավա, կախի։ Սենյակը չհավաքեցիր, չէ, բա որ ստուգի։ Ժամանակ չունեի։ Լավ, մի րոպե, մի բաժակ ջուր բեր։ Կոնյակ նուրա, հիմա բերեմ, հա։ Մի րոպե մնաց։ Ժամը 4-ն է։ Ես տրանզանգը չփոխվեց։ Որովհետև ինքն է։ Հետը սարի։ Բարեցես։ Բարեցես։ Համեցեք, համեցեք։ Համեցեք, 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 համեցեք։ Բարեցես։ Ինչպե՞ս են։ Համեցեք, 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 համեցեք։ Ես էլ դեմ չէի լինի եք ակտանի սուպելու։ Եթե կարելի ինձ էլ փոխանցում։ Հիմա, հայրիկ, հիմա, իհարկե, իհարկե, դե վերցեք, բոլորդ վերցեք։ Ես իտեմ ձեր… Թղթերը բոլորը պատրաստ են, ցույց կտամ։ Գրասենյակում գործերը… Ես գրքերից ենք վերջրել այս ճանդրի։ Մենք այնպես սպասում էինք այս։ Ճիշտ է։ Շատ անհամբերության։ Գիտեք, գիտեք, նա միշտ պարամբում, ամբողջ մայրին է պատրաստել։ Հայ։ Երևի համայց է ձնիտ։ Իսկ դու ասեր։ Գիտեք, կետեք, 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 կետեք